շարժապել տանեն կարողություն։ Բարև ձեզ սիրելի երևանցիներ, ուրախ եմ շատ ձեր հետ հանդիպելու և ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ համաձայնվել եք մեր հետ հանդիպելու։ Գիտեք, հանդիպման նպատակը ինչն է, ուզում ենք խոսել ձեր հետ, լսել ձեր կարծիքը, ձեր խորհուրդները, ձեր քննադատությունները, ինչպիսի երկիր եք ուզում մենք ուզում վաղը լինի։ Նախաբանի առումով երկու բառ դառնացել են, որտեղ շատ եմ հանդիպման սկզբից դա ասում, ծրագիրը, որը ներկայացրել ենք, ասում է հետևյալը. մենք գիտենք ոնց մենք երկիրը փոխենք, գիտենք ոնց անենք, գիտենք մեր խնդիրները, մեղքերը, հիվանդությունները։ Ծրագիրը այնքան համալիր է եւ վերաբերում է բոլոր ոլորտներին, որ ես ինքս ինձ հարց տալուց առաջ գալիս եմ հանդիպել մեր համակարգացիների, որ մասը պատմեմ, որտեղ ամբողջը չեմ կարող պատմել, եթե ամբողջից կտոր պատմեմ ոչ խորը, տպավորություն կարող եմ ստեղծել, թե ինչքանով ենք մենք այդ ոլորտը հետազոտել եւ հասկանում ենք ուր գնանք, այդ իսկ պատճառով մեր փորձը ցույց է տալիս, որ շատ հաջող է ստացվում, եթե մենք հարց ու պատասխանի տեսքով ենք խոսում, լսում ենք ուզող հարցերը մեր քաղաքացիների եւ օգտվելով այդ հարցերից մենք կարողանում ենք մասամբ ներկայացնել ծրագրի այն կտորները, որ այստեղ, այս ակումբում, այսօր մշակույթի տանը ուզում է մեր քաղաքացիներին։ Եվ եթե դուք դեմ չեք, հասնենք այդ հարց ու պատասխանի կարգավիճակին եւ ես վերջում, եթե բաներ լինի, որ մտածում էի կամ ցանկանում էի կամ սրտի փոխում լինի հասնելու մեր քաղաքացիներին, ես վերջի խոսքից մեջ կանգնում։ Նման տարբերակ ընդունելի է։ Շատ խնդրեմ։ Ով ունի հարց։ Հարգարժան, բարով աշատել։ Նախ բարեկամություն նոր մարաշանը։ Մենք ստական ուրախ ենք ձեր համար և ցանկանում ենք թե մեր սկսածնոթի ավետան առաջընթաց։ Հարցս բնակ իշխներն են խնդրել արտասվում, կապված է գազի և գրինեկայի սակագների հետ։ Ճիշտ է, թե կառավարման որոշակի նվազեցում եղավ, բայց ինձ թվում է դա բավարար չէ, որ ժողովուրդը զգալի պիտի այսպես ասել։ Հարցս այն է, որ 18 թվականին սպասվում է ինչ-որ նոր նվազեցում շնորհակալություն։ Շատ նախ եւ առաջ գազի եւ էլեկտրոէներգիայի նվազեցման վերաբերյալ նշանալի թե նշանալի չէ, դա շատ հարաբերական հասկացություն է եւ կարծում եմ, որ մենք տեղեկա որտեղ բավականին նշանալի նվազեցրել սոցիալական անապահով խավի համար մենք եթե հիշողությունս չի դավաճանում 146 դրամից 139 դրամից չէ 146 դրամից դարձել ենք 100 դրամ, իսկ ոչ սոցիալական անապահովի 146-ից դարձել ենք 130 դրամ։ Նույնը գործարար կոմերցիոն օգտագործողների համար սակագինը նվազեցրել են, եթե չեմ սխալվում, 14%-ով, իսկ տնտեսության մթերումների և ջերմոցների համար եթե հիշողությունս չի դավաճանում, շուրջ 30% նվազեցում։ Գազի կիլովատի ոնց է այդ դները ձևավորվում։ Եվ արդյոք ամբողջ խնդիրը կառավարության ձեռքում է թե ոչ։ Կարծում եմ մենք բոլորս ունենք տնտեսագիտության բավարար գիտելիքներ, որպեսզի հասկանանք, թե դա ոնց է ձևավորվում։ Միջազգային դներ, մատակարարման դներ։ Հիմա գազի վերաբերյալ ես ձեզ կարող եմ ասել ինչպես է ձևավորվում։ Շատերը խոսում են, որ գազի ընկերությունը ներքին մարժան, որ ենք հավելացնում է չափազանց շատ։ Վերջերս կարծեմ 3 թե 3 շաբաթ գազի ընկերության տնօրենը հստակ ներկայացրել ծրագիրը, թե ոնց է ինչ է։ Եվ ավելին ուզում եմ ասեմ, ես չեմ պատկերացնում որևէ կառավարիչ, կառավարության ղեկավար, որը ավելի շատ շարժված չի գազի գնի նվազեցմանը կամ էլեկտրոէներգիայի գնի նվազեցմանը իրենց քաղաքացիների
չի կարող բերել փաստանք, թե ինչի մենք դա պետք է չուզենանք։ Որ դրամաբանությունից ելնելով, եթե մենք այսօր հնարավորություն ունենք այն իջեցնելու, մենք դա չենք անում։ Բոլոր մնացած փաստարկները կարծում եմ շատ դեպքերում պոպուլիստական են, ոչ իրատեսական։ Իսկ թվաբանությունը հետևյալն է. սահմանի վրայի հիմք, հաստատուն ծախսեր, որոնք որ անհրաժեշտ են Հայաստանի տարածքում գործել, եւ այդ հաստատուն ծախսերի համար շահութաբերության տրամաբանական նորմա, որպեսզի իրենք կարողանան սպասարկել ինվեստիցիաներ եւ այլն։ Այն ծախսերը, որ գազի ընկերությունը այսօր կատարում է, նախատեսված է շատ ավելի մեծ ցանցի համար, այսինքն ցանցը մեծ է մեծ ծավալ գազի համար։ Եվ եթե վաղ մուսով մենք տնտեսությունը կարողանանք զարգացնել եւ գազի սպառումը Հայաստանի Հանրապետությունում աճի, ապա մի միավոր ծախսը այդ գազի խորանարդների վրա կնվազի։ Այդ իսկ պատճառով ժամանակին մենք շատ ինտենսիվ քաղաքականություն վարեցինք գազիֆիկացման վերաբերյալ։ Ես երկու ակտիվ ասեմ, այսօր Հայաստանի գազիֆիկացման մակարդակը 94-96%։ Եթե ճիշտ ասեմ, երկրորդ նման երկիր չգիտեմ, բայց չեմ ուզում ասել մենք առաջին է, որպեսզի չասեն Լիխտենշտեյն կամ Վատիկանը օրինակի համար։ Ռուսաստանը 62%-ի է, Թուրքմենստանը 53% է, Բրիտանիան 57% է։ Մի երկիր կա, որ նույնպես բարձր է, Հոլանդիան է, որտեղ ծախում է գազը։ Երկիր, որը գազ չունի, երազանքը 37-38%։ Եվ մեր նպատակը ինչու՞ն է, երբ որ մենք ինտենսիվ գազիֆիկացեցինք, որպեսզի շուկա մեծացնենք, 2 միլիարդ խորանարդ գազի փոխարեն վաճառել 4 միլիարդ, որտեղ մեր ցանցը նախատեսված է 8 միլիարդ, եւ հետեւաբար ամեն խորանարդ մետր գազի վրա ծախսը հաստատում ընկերության 2 անգամ կնվազի։ Այդ իսկ պատճառով ինչ վերաբերում է հայտարարություններին, որ գազի գները կարող են իջացնել, կիլովատի գները կարող են իջացնել, նրան պետք է վերաբերվել տրամաբանական։ Էլ չեմ ասում, որ այն մարժան, որը որ ձևավորվում է, հա, ասենք գազի սահմանի վրա եւ հետեւաբար դրա մարժան, դրա մեջ նաեւ ընդհանուր կա, ավելացված արժեքի հարկը կա։ Եվ այնտեղ այնքան թափանցիկ է։ Մենք օպոզիցիոն կուսակցության ղեկավարների կողմից առաջարկել ենք, որպեսզի իրենք հանդիպեն գազի եւ էլեկտրոէներգիայի ղեկավարների հետ եւ խոսեն այդ մասին։ Եվ նույնպես հիմա էլ առաջարկել Եթե որևէ մեկը, որևէ քաղաքական ուժ կամ տնտեսագետ գիտի ինչպես է գազի գինը կարելի նվազեցնել այսօրվա պայմաններում կամ կիլովատի գինը գիտի ինչպես պետք է նվազեցնել, թող այդ գաղտնիքը չպահի։ Հանդիպի այդ ընկերությունների հետ եւ այդ նոու-խաուն ցույց տա։ Եթե ցույց տա, ապացուցի եւ մենք չկիրառենք, այդ ժամանակ կարող է մեզ համապատասխան պահանջներ տասնել։ Ինչ վերաբերում է սահմանի փոփոխություններին, հնարավոր է սահմանի նվազեցում։ Այո։ Հնարավոր է սահմանի փոփոխություն դեպի աճ։ Այո։ Կլինի աճ, մեր կանխատեսումներով ոչ։ Չի լինի աճ, այն իսկ պատճառով, որ այսօր շուկայում համապատասխան տենդենսը գնում է նրան, որ մենք գուցե սպասենք շուկայում գազի գնի ստաբիլացում կամ նվազեցում։ Այդ բոլոր ինֆորմացիան մաչելի է, տեսնում եք նավթի գինը ոնց է փոխվում, գազի գինը ոնց է փոխվում։ Եվ մենք ձեզ պետք է ոչ թե հրաշքներին եւ իլյուզիաներին հավատալ, այլ մենք պետք է պատրաստ լինենք այն բոլոր խաղի կանոնները, մարտահրավերները, տնտեսական սահմանափակումները, որը ունենք, այնպես ապրենք, այնպես աշխատենք, այնպեսի աշխատատեղեր ստեղծենք եւ աշխատավարձ, որպեսզի դրա ծախսը մեր համար այդքան կրիտիկական չէ։ Ես շատ լավ հասկանում եմ, որ մեր հայկական ընտանիքներում հաստատում ենթակառուցվածքների ծախսը խլում է մեծ մասի եկամուտը եւ իրենց համար ծանր բեռ։ Եվ վստահ եմ, երբ որ այդ բեռը պակասի, իրենք այդքան ուշադիր չեն։ Այդ ծախսը։ Երկրորդ գործոնը, որի վրա ուզում եմ անպայման ուշադրություն դարձնել, եթե այդ թեման բացել եք, քանի որ մի քիչ այդ թեմայից հասկանում եմ։ Հետևյալն է. բազմաթիվ օրինակներ են բերում, որ մենք միակ երկիրն ենք, որը չունի սեփական գազ, չունի տրանզիտ, որտեղ այդ տրանզիտը համապատասխան եկամուտներ է ապահովում։ Ավելին, մենք միակ փոքր երկիրն ենք, որի գազամատակարարման խողովակ ալտերնատիվ ինքը իր ուսերի եւ իր ուժերի վրա է։
որտեղ դուք նման երկիր չեք կարող գտնել, որը լինելով փոքր, ինքն է ծախսանում, միշտ մատակարարն է ծախսանում, որպեսզի գա այդ շուկայում վաճառի։ Եվ մենք, որպեսզի ունենանք ալտերնատիվա, որպեսզի ունենանք ապահովություն, որպեսզի ունենանք էներգետիկ անվտանգություն, գնացել ենք այդ քայլերին։ Փակելով հարցը սրվում հետևյալը։ Տրամաբանություն չկա, եթե մենք շանս ունենք այն իջացնելու, չիջացնելու։ Մեկը գիտի այդ լուծումը, ես կասկածում եմ։ Եթե գիտի, թող ասի, թող հրապարակավ ասի։ Եվ եթե հրապարակավ մենք չպատասխանենք, թե դա ինչպես է կատարվում, համապատասխան եզրակացություն կատարենք։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն վարչապետ, ընդհանրապես ես իմ կյանքում շատ քիչ եմ զբաղվել քաղաքականությամբ։ Եվ ձեր բախտը բերել է։ Միգուցե, այն մասնակցությունից է, բայց վերջին ամիսներին ես ինքս շատ հաճախ ինձ վարում եմ այն մտքի վրա, որ ավելի հաճախ սկսում եմ լսել, այդ կուսակցություններին, լսում եմ մեր կառավարության նիստերին հնչող ձեր հայտարարությունները, եւ հասկացա ինքս ինձ բռնեցի այն մտքի վրա, որ դրա պատճառը ձեր ներկայացումն է մեր քաղաքական դաշտում, դրա պատճառը ձեր ներկայացումն է մեր կառավարության ղեկավարի պաշտոնին, սա ընդունեք որպես նախաբան, Ռուսենը խմբը были приятно удивлены, շնորհակալություն ձեզ։ Իսկ հիմա հարցս։ Հարգելի պարոն վարչապետ, մի փայլուն ծրագիր ունենք մենք Հայաստանում, որ լույս հիմնադրամով մեր երիտասարդ խելոք երեխաներին անկախ սերից ուղարկում են աշխարհի լավագույն համալսարանները, սովորում են, կրթում են եւ վերադառնում են։ Գիտեք, Երևանը շատ փոքր քաղաք է, բոլորս դորի մասին գիտեն, ես միգուցե սխալվեմ, ամենը 2-3 դեպք գիտեմ, որ այդ երիտասարդները ինչ-որ պաշտոնի են նշանակել, իհարկե ձեր աջակցությամբ։ Մենք ունենք ինչ-որ մի ծրագիր, հարգելի պարոն վարչապետ, որ այդ տղաները, այդ աղջիկները ավելի շատ մենք նրանց կտեսնենք ազգային ժողովում, կառավարությունը, որտեղ ինչպես դուք նշեցիք, մենք չունենք նավ, չունենք գազ, մեր հարստությունը հենց այդ երիտասարդներն են, եւ վերջում եմ ուզում ձեզ վստահեցնել, պարոն վարչապետ, ես իմ մասնագիտության բերումով շատ եմ լինում Հայաստանի մարզերում, ամենավերջին գյուղերում, եւ համոզմունք ունեմ, որ դուք ձեզ այդ փորձն են փոխանցել այդ համոզմունքս, որ մտավորականության մեծ մաս այդ բժիշկները ձայնը տալու են ձեր ծրագրերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ բարեմաղթանքների համար, ինչ վերաբերում է ձեր բացասած հարցին, չափազանց կարևոր հարց է։ Չափազանց։ Ինչու՞։ Ցավոք սրտի ես լրագրողներից պետք է ներողություն խնդրեմ եւ հեռուստաներությունից, որտեղ մի քանի ամբիոնում, մի քանի հաղթակում այսօր ասել եմ, հերթական անգամ պետք է ասեմ, մենք տարբերակ չունենք, ոչ խելոք կառավարելով ունենանք լավին։ Ելնելով մեր բնական ռեսուրսներից, տարածաշրջանից, տրանսպորտային լոգիստիկայից եւ այլն։ Մենք պետական կառավարման համակարգում ունենք բազմաթիվ մասնագիտական պրոֆեսիոնալ պրոբլեմներ։ Մենք միակը չենք, որ այդ պրոբլեմը կա, լավ մասնագետը պրոբլեմատիկ է բոլոր տեղ։ Ինքը դեֆիցիտ է։ Շանխայում, Լոնդոնում, Նյու Յորքում, Դուբայում, ամենտեղ։ Այն պետական վճարման համակարգը, որը մենք այսօր ունենք, թույլ չի տալի լավ մասնագետներին վարձել։ Որտեղ պետական համակարգը բավարար չի։ Պետական համակարգ ցանկություն ունենալ որոշակի կվալիֆիկացիա ունեցող երիտասարդներին բավականին քիչ է։ Այսօր իմ հետ աշխատում են եւ մեր ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնում աշխատում են շատ բանիմաց հայրենասեր գրագետ երիտասարդներ, որոնց վճարման համակարգը նույնպես բավարար չի եւ շատերը թողել են ավելի բարձր աշխատավարձ գալով ներաշխատակազմ, որտեղ իր մեջ միսիա են տեսել։ Եվ ես շատ հասկանում համակարգված փոփոխություններ, որը ուղղակի անհրաժեշտ է։ Մենք պետք է փոփոխություններ անենք համայնքապետարանում, մենք պետք է փոփոխություններ անենք մարզպետարանում։ Մենք այսօր հանդիպում ենք մեր գործընկերների հետ եւ շատ տեղում տեսնում ենք, որ պարզ ծրագիրը, համայնքի զարգացման ծրագիրը կազմելու համար մենք այդ ներուժը չունենք։ Եվ այսօր ազգովի ասում ենք, գիտեք ինչպես բիզնեսից ներկայացնող մարդկանց, անալիտիկ խմբեր ենք ստեղծում, ուղարկում ենք այնտեղ, դասընթացներ ենք անում, բազմաթիվ դասընթացներ ենք արել համայնքի ղեկավարների համար։
Հենց հիմա քննարկում են գերմանական կառավարության հետ, որ 250 հոգի ուղարկվի։ Մենք դասընթացներ ենք անելու մարզպետների համար։ Երկրի պատիվ մարզպետների որևէ մեկը, այսպես ասած, չի վերաբերվում, մենք ինչ դաս։ Այսօր ամբողջ աշխարհը հասկանում է, որ անկախ քո մակարդակից դու ամեն օր սովորելու խնդիր ունես։ Քո աշխատանքի փորձով, քո գործընկերների հետ շփվելով, կոնֆերանսներին, սիմպոզիումներին, եւ որ օրը որ դու ձեռը ուսիցդ հանում ես, դու դառնում ես ոչ ատկան։ Իսկ այդ համակարգը փոխելու մենք ունենք խիստ հրամայական։ Եվ մենք հետևողական գնանք ենք։ Եվ պետական կառավարման համակարգի բարեփոխումների ծրագիրը դրված է առաջին 5-6 ծրագրերի մեջ, որը մենք դրել ենք մեր ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնում։ Չգիտեմ, գիտեք թե չէ, ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոնը պետություն մասնավոր հատվածով ձևավորված մի հարթակ է, որտեղ մենք նկարագրել ենք մեր սփյուռքահայերին, որտեղ այդ խորհրդի անդամներից 6-ը մասնավոր սեկտորն է, 5-ը պետությունն է, դա մի խումբը Տաշիր խումբն է, երկրորդ խումբը Տրոյկա դիալոգ Վարդանյան Ռուբիկը, երրորդ խումբը Էրմեդյանենց խումբն է, չորրորդ խումբը Վաչե Մանուկյանենց խումբն է, 5-րդ խումբը AGB-ն է, մեր սփյուռքահայերի խումբը եւ 6-րդը Արաբ խումբն է, որոնք ներկայացնում են բավական մեծ ամբողջ։ Մենք այս հարթակում առաջի հարթակն է, որտեղ մենք փորձել ենք մեր սփյուռքահայերի հետ, որոնք ունեն կառավարման փորձ, հաջողակ բիզնեսմեններ են, աշխարհին ճանաչելի մարդիկ են։ Այս հարթակում քննարկենք մեր խնդիրները եւ 5-6 նախաձեռնությունների բարեփոխումների, որ մենք անում ենք, առաջինից մեկը պետական կառավարման համակարգը։ Որոշում կայացնենք համակարգում։ Որովհետեւ մենք sense որոշում կայացնենք մոտորապես ծնկների վրա գրելով, մատերի վրա խոսալով առաջ չեն գնա։ Այդ իսկ պատճառով չափազանց կարևոր եւ չգիտեմ ոնց ասեմ, նույն հարց, նույնպես չի անում։ Այդ հարցը մեր ուշադրության շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, բժշկական պարտադիրապահությունից օգտվում են որոշ ոլորտի աշխատակիցներ, ինչպես ես աշխատում եմ երկար ժամանակ եմ մանկապարտեզում եւ ունենում ենք առողջական խնդիրներ, որը եւ ֆինանսական հնարավորությունները որոշ չափով խոչընդոտում են օգտվելու առողջական խնդիրները լուծելու համար։ Հնարավոր է արդյոք պարտադիր ապավագրության մեջ ընդգրկվեն ինչպես մանկապարտեզի, այնպես էլ համայնքային ենթակայության այլ կազմակերպությունների աշխատակիցները։ Շնորհակալություն։ Եթե չեմ սխալվում, այս հարցը մեկ անգամ մեզ տվել է։ Ես պատրաստ չեմ հարցին մասնագիտորեն պատասխանել, թե ինչու դա այդպես է, բայց զուտ լսելով ձեզ բավականին անդրամաբանական է։ Եվ մենք խոստացել ենք, որ մեր կառավարության ծրագրերի մեջ մենք անդրադառնանք այդ հարցին, որտեղ ընդհանրապես ապահովության վերաբերյալ է։ Ամբողջ աշխարհը գնում է ապահովության։ Հայաստանում ապահովության ինստիտուտը բավականին ծանր ներմուծում ունեցավ, որտեղ գուցեև պահին չեղավ, գուցեև այդ ծախսը լրացիչ բեռ դառավ մեր քաղաքացու համար։ Եվ մենք պետք է շատ դրան նուրբ վերաբերվենք եւ ճիշտ պահին օգտագործենք։ Եկեք sense պայմանավորենք, որպեսզի ես չասեմ, որ այդ բաները ձեր հարցը համարում եմ դրամաբանական եւ մենք այդ հարցին կանդրադառնանք։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ինքը սոցիալական աշխատող եմ եւ հարկ համարեցի հարցը բարձրացնելու։ Խոսքը վերաբերում է ավանդների փոխհատուցմանը։ Կառավարության որոշմամբ ավանդատուի մահից հետո ավանդների փոխհատուցումը դադարեցվում է։ Հնարավոր չէ օրենքում կատարել փոփոխություն, որպեսզի ավանդը ստանալու իրավունքը փոխանցվի ավանդատուի ժառանգներին։ Ես շատ շնորհակալություն ձեզ։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք կարծում եք ես բոլոր հարցերի պատասխանում եմ։ Բայց ես մի անգամ լսել եմ այս հարցի պատասխանը արդարության նախարարի, կարող է սխալվել։ Ես կարծում եմ, որ ժառանգորդը իրավունք ունի ինչ-որ փաստաթղթեր ներկայացնելու դեպքում, բայց որպեսզի
չսխալվեմ, մենք ձեր այդ հարցին գրավոր կպատասխանենք։ Ինչքան ես հիշում եմ, հիշողությունս վատը չի։ Ինքը ներկայացրել է Արամ տենց էր։ Հաստատալի երկրացիների ներկայացումը ժառանգությունը հիմնավորելու մասում։ Եթե այլ հարցեր ունեք, Արամը դրանից լավացել։ Ումենա մի քիչ խոսեմ։ Խնդրեմ։ Ես նախ եւ առաջ ուզում եմ ողջունել ձեր մուտքը քաղաքական դաշտ, որը շատ սպասված է եւ շատ ցանկալի է։ Ես ուզում եմ շարունակել մեր շատ սիրելի Արմեն Ամիլյանի մի խոսքից, երբ որ ասեց մեր շատ սիրելի վարչապետ։ Սրա մեջ ամեն ինչ ասված է։ Եվ ես վստահ եմ, որ դուք լինելու եք իսկապես ամբողջ ժողովրդի սիրելի վարչապետ, ոչ թե ոմանց վարչապետ։ Բազում վարչապետներ են եկել եւ գնացել, այսօր շատ հիշվում են մեր շատ սիրելի լուսավորի Անդրանիկ Մարգարյանը, որը մինչ այսօր բոլորի համար սիրելի մնաց որպես Եվ ես ուզում եմ շարունակել միտքս, մենք յուրաքանչյուր քարոզարշավի ժամանակ խնդիրներ ենք առաջ քաշում բնականաբար բնակչության սպասարկման, ժողովրդի զարգացման, երկրի զարգացման խնդիրներով։ Նախորդ քարոզարշավի ժամանակ մեր շատ սիրելի պարոն քաղաքապետին երկու հարց բարձրացրեցինք, մեկը երաշտական դպրոցի վերանորոգման, ինչպես որ պարոն քաղաքապետը նկարագրեց, բայց շատ մեղ նկարագրեց, անկեղծ ասած, սա կարծես թե մի գյուղական գոմբին էր։ Բայց այսօր այս հրաշագեղ դահլիճը ունենք, հրաշալի դպրոցում ենք։ Եվ երկրորդ խնդիրը մեր նոր մարաշը միշտ եղել է հիմնականում քաղաքին դպվածին մոտակարարող տարածաշրջան։ Մենք այսօր ունենք ոռոգման ջրի խնդիր, որը միշտ բարձրացնում ենք եւ բնականաբար միանգամից ոչինչ չի ստեղծում, ոչինչ չի կառուցվում, ուղղակի մեր ամբողջ ազգաբնակչության կողմից խնդրում ենք ձեզ հնարավորինս այդ խնդրի լուծման ճանապարհը շնորհակալ։ Ես եմ շնորհակալ եմ ձեր բարի խոսքերի համար, քանի որ ես այս պահին նախընտրական չէ, գործընթացում եմ, իմ գործընկերները անդադ ինձ ասում են նախընտրական ժամանակ դու որպես վարչապետ բան չասես, որտեղ դու իրավունք չունես որպես վարչապետ խոսած, դու այդ պահին վարչապետ չես։ Հիմա դուք ինձ հարց եք տալի, որ ես որպես վարչապետ պատասխանեմ։ Հիմա արամ, ես իրավունք ունեմ պատասխանել։ Եկեք սենց ասեք։ Սենց, չէ։ Մենք ջրամատակարարման բոլոր խնդիրներին անդրադառնում ենք եւ ունենք հստակ ծրագիր, թե ոնց դա պետք է լինի եւ ունենք գույքարված բոլոր այն խնդիրները, որ կան։ Նույնպես գազիֆիկացիայի հետ կապված աշխատանքային այցեր է լինում, ասում են այս հենց 94-96% ասում ենք խորհրդանենք ենք, մեզ ինչի չեք անում։ Եվ մենք այսօր ունենք ալտերնատիվ տարբերակներ, երբ որ միտեղ արևային էներգիայով ենք ջրամատակարարման խնդիրը ջրատաքացման խնդիրը լուծել վերջերս Արմավիրի մարզում։ Մարզ ունենք Շիրակում, որը բրիկետներով փեջերով է կառուցում, հենց փեջ ենք ասում միանգամից հիշում ենք 90-ական թվականները, չէ, նա այնպիսի փեջեր է, որ անգլիական լորդերը իրանց դղյակներում այդ փեջերով են անում, էկոլոգիապես մաքուր եւ ավելի էժան հաստատուն ծախսերով։ Ասեմ հետեւյալը, ապրիլի 3-ից հետո ջրամատակարարման խնդիրները քննարկելու ժամանակ մենք նոր մարաշի ջրամատակարարման խնդիրների մոտիվացիան ավելացնում ենք ձեր, էլի։ Ես իրականում դա չեմ ասել։ Մենք այսօր բավականին ալտերնատիվ համակարգի ունենք, ես վստահ չեմ ինքը իրագործել է կամ հարմար է նոր մարաշի համար, բայց կաթիլային համակարգը ամբողջ աշխարհը անցել է դրան։ Հրեաները Իսրայելը կաթիլային համակարգեր անում, մենք մինչև այսօր այսենց խողովակով ջուր ենք անում։ Տեղ կա, որ այսենց խողովակին փոխարինող չկա,
պայմանական ծորենի համար, բայց մրգատու այգիները այդ կապիլար համակարգը բացի նայած որ տնտեսապես էֆեկտիվ է, քիչ ծախս է եւ նաեւ հաստատուն ծախսն է իրար քիչ, բացի դրանից շատ ավելի արդյունավետ է։ Կապիլար կաթիլային համակարգով բերքը ավելի շատ է, քան այս խոհակը։ Ստե համ ծախսն է շատ, համ ջրի ծախսն է շատ, համ բնական ռեսուրսի ծախսն է։ Այդ իսկ պատճառով դրա մասին խոսենք ապրիլի 3-ից հետո։ Շատ լավ, խնդրեմ։ Մեծարգո պարոն վարչապետ, ես ուզում եմ ամբողջ նոր կանանցի մանկավարժների անունից շատ ցավալի մի հարց նշել, ձեզ հղել, որը անհանգստացնում է բոլոր մանկավարժներին, քանի որ մանկավարժներն են կրթում ապագա նախարարներ, ապագա նախագահներ, ազգային ժողովի պատգամավորներ եւ այլ հասարակական գործիչներ։ Ուրեմն տարիներ շարունակ մանկավարժները մեկ շաբաթական դրույքաչափը մանկավարժի եղել է 18 ժամ, վարձատրվել է 18 ժամի համար։ Սակայն չգիտեք ինչու փոխվեց դարձավ 22, շաբաթական 22 ժամ դրույքաչափը։ Եվ ոչ մի փոխհատուցում դրամական տեղի չունեցավ։ Հնարավոր է, որ դա նորից փոխվի, այսինքն շաբաթական 22 ժամ դրույքաչափը փոխվի 18 ժամի։ Շնորհակալություն։ Եկեք պատասխանեմ այսպես։ Քիչ առաջ հանդիպում էր մեր մոտ նոր համայնքում, որտեղ Լուման հարց հնչեց, որ մեր մանկավարժները, դուք ասում եք խելոք երկիր, իրականում ես պատասխանի մեջ ասեցի, բայց մանկավարժները, որոնք կրթում են, որոնք նախարար են պատրաստում, վարչապետ եւ այլն, վատ են վարձատրում, դա իրականում պրոբլեմ է։ Եվ ոնց մենք պետք է մեր մանկավարժի եւ ընդհանրապես մեր քաղաքացու վարձատրման համակարգը ուղղենք որպեսզի ինքնարժանավայել ապրի, ուղղակի պետք է ռեգուլյար աշխատենք, աշխատատեղ ստեղծենք ինվեստիցիա, սա է տարբերակ, ոչ տարբերակ չէ։ Այսօր մենք այն կարողությունը ունենք, բախշում ենք այսպես, մեկ ուրիշը բան կարող է բախշում անի մի քիչ եսկում ենք, բայց որը պրինցիպալ խնդիրը չի փոխվում։ Եթե մենք այս մեր ունեցվածքը չսարքենք այսքան եւ այլն։ Հիմա 18 ժամը կդառնա 22, թե 22 դառնա 10, թե ինչ համակարգ են, ես ձեզ չեմ պատասխանում։ Բայց որ մեր նպատակային ֆունկցիան դա է, միանշանակ դա է։ Բայց որ 18 եւ 22 ժամ ասեցիք, հիշեցի մի պատմություն, որ ուզում եմ ասեմ, գուցե ձեր հարցի հետ կապված չի, Ֆրանսիայի կառավարությունը ժամանակին պոպուլիստական որոշում կայացնելու համար 35 ժամ աշխատանքային շաբաթը սարքեց 30 նույն վարձատրման համակարգը պահելով։ Անցան տարիներ եւ Ֆրանսիայի կառավարությունը այսօր հասկանում են, որ այս համակարգով իրենք այս չեն կարող ապահովել։ Եվ հիմա պետք է նույն վարձատրման համակարգում 30-ից սարքեն 35։ Եվ որևէ մեկը իր վրա չի կարող համարձակություն վերցնել, հասկանալով, որ եթե դա չես անում, երկիրը չի վերարտադրվի 30-ից սարքի 35, ես ձեզ չեմ վախեցնում, իրականում չգիտեմ, բայց որ մենք չափազանց շահագրգռված ենք, որպեսզի մեր մանկավարժը բավարարված գա, որ ինքը մտնի լսարան, մանկապարտեզ, դպրոց, ոչ թե դարդոտված եւ կարողանա բացի գիտելիքից դրական էներգետիկա տանել երեխային ներուսանողին։ Կարծում եմ դրա մասին ես խոսել եմ պարոն Ասոյանի հարցի պատասխան ժամանակ, երբ որ ասել եմ, որ մենք չափազանց կարիք ունենք կիրթ, գրագետ, խելոք, հայրենասեր քաղաքացու։ Մենք իրականում այդ հարցին ուշադրություն ենք դարձնում։ Շնորհակալություն ձեզ։ Եթե ես այսօր չխոսեի, ինձ կմեղադրեի հետո անպայման, քանզի ես ձեզ ճանաչում եմ, դուք շատ լավ գիտեք քանի տարիներ։ Եվ մեր ճանաչելու օրվանից հատուկ տեղ է գրավել իմ եւ իմ շրջապատի մարդկանց սրտերում։ Ոչ համակրանքի ձևով, ոչ բան, այլ պարզապես որպես կազմակերպիչ, որպես հայրենանվեր գործի մարդ։ Մենք այսօր եղել ենք Թուրքմենստանում, դուք շատ լավ գիտեք, Քոչարյանի պրեզիդենտ ժամանակ 10 տղամարդ մենակ ես,
Ու ես տեսա, թե դուք ոնց եք կազմակերպում այդ ամեն ինչը։ Ես հիշում եմ, որ մենք մեր պետությունը պարտքում էր 12 միլիոն դոլար Աշխաբադից միասին։ Եվ դուք որոշեցիք, որ ինչ-որ մի ձևով օգնեք պետությանը փոխհատուցելու բոլորիդ հնարավորությունների սահմաններում։ Այդ թվում նաև մենք վիրահատություններ առաջարկելով Աշխաբադի ազգաբնակությանը, հատկապես երեխաներին, քանզի այնտեղ չունեին սրտի վիրաբուժություն։ Եվ մենք այդ օրերի ընթացքում այնտեղ անցկացրեցինք ու ես շատ տպավորված էի այդ ժամանակ եւ եթե որևէ հանգամանքի պարագայում հարցեր առաջանում, նույնիսկ որոշում էի ձեզ դիմել եւ խորհրդատվության եւ օգնության կարիք ունենալով ամբողջ։ Այնուհետև մեր հարաբերությունները մի ուրիշ այթով շարունակվեցին եւ շարունակվում եմ մինչև հիմա, ես չեմ կասկածում։ Ես ինձ համարում եմ 30 տարի Նոր Մարաշի բնակիչ։ Ես կարծում եմ բոլորը գիտեն։ Նոր Մարաշի 87 թվականի հունվարից ես այդ կազմակերպությունում եմ, որը քանդված, փլված, երկու մեկը մեսից անկար շինություններ էին։ Բոլորը գալիս էին, մեծ մասը ովքեր գալիս էին եւ զարմանում էին, թե սա ինչպես պիտի դառնա հիվանդանոց։ Այնուհանդերձ մենք հիմա 400 մարդ աշխատում ենք, մենք պարզ ճակատով, պարզ աչքերով նայում ենք բոլորին։ Ժողովրդից ամաչելու ոչինչ չունենք։ Մարդկային վերաբերմունքը անսահման է։ Պետականամետ ենք մենք։ Եվ ես չեմ կասկածում այսօր, որ իմ խոսքից հետո Նոր Մարաշ տարածքի ազգաբնակչությունը որևէ սխալ որոշում կկայացնի։ Ես համոզված եմ, որ կստանա արժանի գնահատական այն տեխնացուն, որը կընտրվի եւ ընդհանրապես միշտ կլինենք պետության կողքին, ձեր կողքին եւ այլն։ Իմ խնդրանքը ինչ է ձեզանից։ Քանի որ ես ամեն օր առնչվում եմ ազգաբնակության հետ եւ ես չեմ սիրում դուռը փակել ու նստել կաբինետի խորքում, բոլորի հետ շփվում եմ, հատկապես որ նրանք ֆինանսական մեծ կարիքների մեջ են։ Ես ուզում եմ ուղղակի ձեզ հարցնել եւ ես հանգիստ որպեսզի լինեմ, արդյոք կառավարությունը ունի իր պլաններում վերանայել առողջապահության ֆինանսավորման հարցը, որովհետեւ դա շատ այսօրվա համար անհրաժեշտ է։ Ես լավատես եմ, ես ձեր կողքին եմ եւ համոզված եմ, որ դա կլինի։ Կուզենայի ուղղակի իմանալ արդյոք առաջիկա պլաններում կա թե ոչ ավելացնել այն կոնտինգենտի թիվը, ովքեր կարիք ունեն անվճար բուժման։ Շատ լավ։ Չգիտեմ ինչ կարող է իմ հարցը ձեզ բավարարելու, բայց իմ պատասխանը հետևյալն է։ Մենք պետպատվերի ֆինանսավորման տրամաբանությունը առողջապահության մեջ պետք է փոխենք։ Տրամաբանությունը լինելու հետևյալը, ոչ թե մենք ենք որոշելու ով պետք է, որ կլինիկան պետք է բուժի, այլ բնակիչն է որոշելու, որ կլինիկան գնա, որպեսզի մրցակցային պայմաններում կլինիկաները մրցեն, թե ով է ծառայություն տալի, այլ որ մրցեն, ով է չինովնիկին դուրը։ Մեկ։ Երկրորդը, մեր առողջապահության ոլորտի աշխատակիցները այս հարցում ունեն իրենց փայբերը, որտեղ ստվերը առողջապահության մեջ մեծ է։ Եվ այդ իսկ պատճառով մենք մեր առողջապահության նախարարին եւ այդ համակարգին ասել ենք հետևյալը. հարազատներ, դուք մեր բյուջեի 6.4%-ն եք ծախսում, որը քիչ է, որը բավարար չի, բայց հնայի մեջ ընդամենը 2% դեռ եք քաշում։ Դաշտը բարձրացրեք, փող աշխատեք, բերեք, որպեսզի մենք այդ փող ուղղենք։ Ուրիշ ձև չկա։ Եվ մենք այսօր ավելի մանրամասն ենք ասել սոցիալական ոլորտի եւ առողջապահության ոլորտի հետ իրականում մեծ բարեփոխում ենք անում։ Երբ որ պետպատվերի վիրահատությունը գինը այսքան է, ոչ պետպատվերին այսքան է, որը միանգամից կոռուպցիոն ռիսկ է բերում, գալիս են ասում, ուզում ես պետպատվերով, դե մի հատ բամբաներ կա, մի հատ շամպանսկի, մի հատ մյուս եւ
մենք պատասխան հետևյալն է, մենք համակարգի վճարման համակարգը կողելու ենք, որտեղ մեր առողջապահության աշխատակիցները, կլինիկաները իրենց փայ բեռում են։ Դուք հանգիստ եք գնալու ես իմ պատասխանից հետո կոմունիկացիա։ Դե ուրեմն շարունակենք։ Հարգարժան վարչապետ։ Այո։ Նոր մարաշվարչական շրջան այն շրջանն է, որտեղ ընտանեկան բանկեր են, ջերմ հարաբերություններ և ընտանիքի ղեկավարը, ինչպես որ մեր ընտանիքում է վարչական շրջանի ղեկավարի խոսքը մշտապես ուրեմն լսվող է և իրականացվող։ Ես ուզում եմ Նոր մարաշվարչական շրջանի շատ ու շատ բնակիչների անունից այսօր խորին շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին, որովհետև Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ և ղեկավարությամբ վարչական շրջանի 4 մանկապարտեզները, երաժշտական դպրոցը, մարզադպրոցը, այս տարի հիմնվեց նաև շախմատի դպրոցը, այս ամեն ինչը մենք ունենք այս փոքր համայնքում։ Անշուշտ այս բոլորը շատ գովելի է և անչափ շնորհակալ ենք քաղաքապետի այս նախաձեռնություններից և Նոր մարաշվարչական շրջանի այս առաջընթացից։ Գալով մեր կուսակցության նշանաբանին անվտանգություն և առաջընթաց, հուսով ենք, որ Նոր Մարաշի բնակիչները հաշվի կառնեն բոլոր այն ձեռքբերումները, որոնք կատարվել են Երևանի քաղաքապետի և վարչական շրջանի ղեկավարների կողմից, ուրեմն այս դեպքում ուրեմն կկանգնեն իրենց ղեկավարի կողքին և բոլորը միաձայն ձևով ձայն կտան անվտանգությանն ու առաջընթացին։ Շնորհավորում ենք և բոլորը համատեղ կանգնած լինենք ձեր կողքին, որովհետև շատ հարգում ենք ձեզ և դուք կրում եք մեր բոլորի համակրանքը։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ ձեր այդ սրտի պորտկումի համար, չգիտեմ ինչի հիշեցի մի հետաքրքիր պատմություն, մի դրվագ, ժամանակին որոշակի հետաքրքրություն ունեի, ոչ թե որոշակի այլ ուներ տնտեսություն, զարգացում, պետության կառավարում, դեմոկրատիա, լավ է վատ է, և մի նախաբան էր, որով բացատրում եք դեմոկրատիայի առավելություններն ու թերությունները, ասում է Ամերիկայում սենատը ընտրվող մի թեկնածու ելույթ ունենալու ժամանակ դահլիճից մեկը ասում է պարոն ես ինչ անում, կամ պարոն Սմիթսոն, ես ինչ ան դժվար։ Ասում է ամբողջ մտածող ընտրողները մեր նահանգի, ասում է ձայնը տալու են ձեզ։ Իմ խոսքս ինչն է։ Շատ լավ է, որ դուք մի ամբողջ տալու, շատ լավ է, որ դուք ձեր ղեկավարին հարգում եք և ղեկավարի կարծիքը կարևոր է։ Շատ լավ է, որ դուք թմային եք աշխատում։ Ավարտելով իմ խոսքս ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով ձեզ այսօրվա հանդիպման համար, ցանկություն, հորդոր, խնդրանք։ Նախ եղեք լավատես։ Համոզված եղեք, որ մենք իրականում գիտենք ոնց պետք է դա հեշտ աշխատանք չի, դա քրտնաջան աշխատանք, դա օր ու գիշերի աշխատանք է, դա անձնական կյանքի զորացման աշխատանք է։ Այսինքն անձնական կյանք ուղղակի գոյություն չունի։ Հարց կարող առաջանալ ինչ ես դուխը դրա տակ մտցնում, կարող է պատասխանես մի քիչ անպատվող ինչի, որտեղ իրականում անհանգստություն ունեմ և պատասխանատվություն ունեմ։ Ընդ որում, որպեսզի չստացվի, որ շատ անպատվող եմ ասում, անհանգստություն և պատասխանատվություն ունեմ իմ երեխայի իմ թոռան նկատմամբ։ Ոչ որպես վարչապետի երեխա, վարչապետի թոռ, Կարապետյան Կարենի, այլ մեր երեխայի, մեր թոռը նկատմամբ։ Այդ իսկ պատճառով չափազանց կարևոր է, որ և թիմային աշխատեք, և նաև ձեր մեջով անցկացնեք այդ ամեն ինչը և դառնաք այս մեր ասացի կրող։ Գիտակցաբար, հոգով, սրտով ընտրություն կատարեք, ընտրեք այն ուժին, որին հարաբերեք։ Շնորհակալություն ձեզ։